Սա մեժի համախտանիշ ունեցող պացիենտի ձայնն է օրեր առաջ։ Իսկ սա այսօր։ Ես շատ երջանիկ եմ, որ վերջապես ձայնս դուրս է գալիս և ես կարողանում եմ հաղորդակցվել։ Կյանքի որակ փոխած միջամտությունը ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում բացառիկ է, բուժարուին վերադարձրել է խոսելու կարողությունը։ Առաջին անգամ իրականացվել է ձայնալարերի բոտուլինոթերապիա սպազմոդիկ դիսֆոնիայի կապակցությամբ նյարդաբանական խնդրի համատեքստում։ Այս խնդիրը ուղղակիորեն կարող է զրկել պացիենտին ոչ միայն խոսելու ունակությունից, այլև ընդհուպ խանգարել կլման գործառույթը։ Մյուս յուրահատկությունը կանում է նրանում, որ մինչև այսօր ժամանակակից ապացուցական բժշկության տվյալներով չկա էֆեկտիվ բուժամիջոց, բացի բուտուլինոթերապիայից, այսինքն դեղորայքային միջամտության այլ տարբերակներ, վիրատական բուժման այլ տարբերակներ փաստացի գոյություն չունեն, և միակ տարբերակը կլինիկական էական բարելավում բերել պացիենտի իրավիճակին, դա բոտուլինոտոքսինի ներարկումն է։ Ներարկմամբ պաթոլոգիկ կծկված մկանը թուլանում է, բուժական էֆեկտը կարող է տևել 8 շաբաթից մինչև կես տարի և ավելի։ Նախկինում, երբ որ սկսվել է կիրառվել այս պրոցեդուրան, ներարկումը հիմնականում կատարվել է ֆիբրոլարինգոսկոպի միջոցով, այսինքն հատուկ խողովակի, որը տեսաձայնագրում է իրականացնում կոկորտով կամ բերանացի կամ կթմպանի միջոցով հասել են մինչև ձայնալարին և իրականացրել են ներարկումը։ Այնուհետ սկսվել են զարգացնել այլ տեխնիկաներ, որոնցից մեկը անմիջապես պերկուտանտ միջմաշկային ներարկումն է։ Քանի որ ձայնալարը չափազանց փոքր է, ախտահարված մկանը գտնելու ու թիրախային ներարկելու համար օգնության է գալիս էլեկտրոնեյրոմիոգրաֆիան։ Բացի դրանից մենք ունենք երկրորդ սարքը, որը նույնպես բացառիկ է Հայաստանում, դա շարժական էլեկտրոնեյրոմիոգրաֆիկ սարքն է, նախատեսված հենց բոտուլինոտոքսինի ներարկումների համար։ Ըստ բժշկի, Հայաստանում չարաշահվում են այս տոքսինով կատարվող ներարկումները։ Էսթետիկ և բուժական նպատակով կիրառվող բուտուլինոտոքսինը տարբեր է։ Բուժական տեսակներն ավելի քիչ են և միայն դրանք են ցուցված ներարկում իրականացնելու համար։ Բուտուլինոտոքսինով ներարկումներ իրականացնելու ժամանակ պարտադիր ակնհայտ տեսնել բացվող սրվակը, ճշտել բուտուլինոտոքսինի տիպը, պահպանման պայմանները, որով հետև այդ կանոնների խախտման պարագայում պացիենտները կարող են կանգնել բավականին լուրջ խնդիրների առաջ։ Ընդհուպ մինչև վերջին օրերին Հայաստանում գրանցվեց դեղորայքային բոտուլիզմի դեպք ցավոք սրտի մահվան ելքով, երբ որ կատարված բոտուլինոթերապիան բուժական նպատակով հանգեցրել է պացիենտի մահվան։ Բուժական կենտրոնում արդեն 3 տարի գործում է բուտուլինոթերապիայի կլինիկա, որը հնարավորություն է տալիս բուտուլինոթերապիայի եղանակով բուժման միջամտություններ իրականացնել հենց տեղում։ Ռոզա Խաչատրյան, Մեհեր Կիրակոսյան, Լուրեր։